Հայաստանում է Ֆրանսիայի Պլեսի Ռոբինսոն քաղաքի փոխքաղաքապետ Կորին Մար Դյուգեն։ Լրագրողների հետ ունեցած հանդիպման առիթը ֆրանսահայերի հանգանակությունը Հայաստանում առողջական խնդիրներ ունեցող երեխաներին ծրագրի ամփոփումն էր։ Ի դեպ, սեպտեմբերի 19-ից հոկտեմբերի 30-ը Ֆրանսիայի Լիոն, Վալանս, Մարսել, Ռեն եւ Փարիզ քաղաքներում, որոնք առավել հայաշատ են, տեղի է ունեցել բարեգործական համերգ ֆրանսիական բարեգործական Բոնե Ղոտրուվ կազմակերպության եւ News Press լրատվական կայքի համատեղ նախաձեռնությամբ։ Հավելենք, որ Պլեսի Ռոբինսոնի փոխքաղաքապետը նաեւ հիշյալ կազմակերպության խորհրդի անդամ է։ Ասուլիսի ընթացքում իր իսկ ձեռամբ ծրագրի շրջանակում նախապես ընտրված բուժման կարիք ունեցող 3 հիվանդ երեխայի տրվեց համապատասխան գումար դեղորայքի եւ համապատասխան ծախսերը հոգալու համար։ 11 տարի է Պլեսի Ռոբինսոնը Արաբկիրի հետ քույր քաղաք է հանդիսանում ու համագործակցում։ Այս առիթն օգտագործելով բարեգործական համերգից հանգանակված գումարն են բերել փոխանցելու բուժման կարիք ունեցող այս երեխաներին։ Հատկապես այս երեխաներին տրամադրվող օգնությունը ծրագրի շրջանակներում շարունակական է լինելու։ Ուղղակի շատ դժվար է, երբ որ երեխադ հանկարծակի հիվանդանում է եւ չգիտես ոնց պետք է օգնես, չնայած որ այստեղ մեզ հիվանդանոցում են շատ լավ օգնեցին, ոչ մի խնդիրներ չենք ունեցել։ Ուղղակի մի քիչ երեխային է ոնց որ ամբողջ առօրյադ փոխվում է, որ ինչ պլաններ ունես, լրիվ արդեն միանգամից փոխվում է։ Բարեգործական կազմակերպության ծրագրի հաջորդ փուլերում ըստ կազմակերպիչների կներգրավվեն նաև այլ համայնքների երեխաներ, Արցախի քառօրյա պատերազմում զոհված ու վիրավոր մասնակիցների ընտանիքները եւս հաշվի կառնվեն։